Միացյալ Նահանգների դժգոհությունն է արտահայտել Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանի կողմից այս շաբաթ սիոնիզմը մարդկության դեմ հանցագործություններին հավասարեցնելու հայտարարության համար։ Արտգործնախարար Ջոն Քերին նախատեսում է այս հարցը անձամբ բարձրացնել Անկարա կատարվող այս ընթացքում։ Անցյալ չորեքշաբթի վարչապետ Էրդողանը Մաքում հայտարարել էր, թե իսլամաֆոբիան մարդկության դեմ հանցագործություն պետք է նկատվի, այնպես ինչպես սիոնիզմը, հակասեմականությունն ու ֆաշիզմը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նատանյահուն քննադատել է այդ հայտարարությունը։ Միացյալ Նահանգների բանակի զինվոր Բրեդլի Մենինգը հայտարարել է, թե ինքը 100 հազարավոր գաղտնի փաստաթղթեր է փոխանցել WikiLeaks կայքին Իրաքում եւ Աֆղանստանում ռազմական գործողությունների շուրջ հանրային բանավեճ ստեղծելու նպատակով։ Մենինգը նախնական քննություններում 22 մեղադրանքներից 10-ում ընդունել է իր մեղավորությունը։ Ռազմական դատավորը ընդունել է Մենինգի խոստովանությունը, ինչը կարող է նրան բանդ ուղարկել 20 տարվա կալանաժամկետով։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարությունը հայտարել է, թե մեկ շաբաթ տևած անվտանգության ստուգումներից հետո կվերսկսի F-35 մագնիշի ռազմական ինքնաթիռների թռիչքները։ Ռադարային հսկողությունից խուսափող այս ինքնաթիռում փորձարկման ժամանակ անսարքություն էր հայտնաբերվել, ինչը ավելի ուշ վերագրվել էր գերջերմացմանը։ Տեխնոլոգիապես զարգացած F-35 մագնիշի ռազմական ինքնաթիռների ծրագիրը վերսկսվել է, մինչ Պենտագոնը նախապատրաստվում է բյուջեի համընդհանուր կրճատումների, որոնք ուժի մեջ մտան ուրբաթ օրը։